Բարև ձեզ, Ռադիո Լուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության առողջապահական պետական գործակալության ղեկավար Ծաղիկ Վարդանյանին։ Տաղավարում աշխատում է Աիդա Ավետիսյանը։ Բարև ձեզ, Տիկին Վարդանյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ձեզանից շնորհակալություն մեզ հրավիրելու համար, տաղավար։ Տիկին Վարդանյան, նախ սկսենք այսօրվա ամենակարևոր հարցից. Աշխարհում նոր վիրուս էի հայտ եկել, կորոնավիրուսը, չնայած երեք ձեր գործընկերները նշեցին, որ Հայաստանը գտնվում է ցածր ռիսկում, բայց այնուամենայնիվ հնարավոր է, որ լինեն նաև ներթափանցման դեպքեր։ Գիտենք, որ արդեն պատրաստվում են ուղեցույցները։ Մի փոքր կուզենամ դուք ներկայացնեք, թե մեր մասնագետները, բժիշկներն ինչպես են պատրաստվում այս վարակի դեմ առնելու համար։ Իհարկե ճիշտ է եւ ընդունելի, որ այո, մեր գոլեգաները արդեն իսկ բավական հանգամանորեն ներկայացրել են։ Ինչ վերաբերվում է կանխարգելիչ գործողություններին, այն արվում է ամբողջ ցավալով, որևէ նշանակություն չունի, որ մենք ցածր ռիսկի խմբին ենք պատկանում որպես երկիր։ Այնուամենայնիվ երկիրը պետք է պատրաստ լինի բոլոր տեսակի մարտահրավերներին, առավել ևս ինֆեկցիոն հիվանդությունների հետ կապված համաճարակային իրավիճակներին։ Իհարկե պետք է նշել, որ այս պահին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը համաճարակ հայտարարել է միայն համաճարակային իրավիճակ, արտակարգ իրավիճակ միայն Չինաստանի Հանրապետության համար, այսինքն ամբողջ աշխարհում այսպես կոչված պանդեմիայի ինչ-որ վտանգ դեռևս չի գրանցվել, դեռևս չի ազանգվում դրա մասին, բայց այնուամենայնիվ դա հանգստացնող հանգամանք չէ, այն եւ մենք պետք է բոլոր քայլերը իրականացնենք եւ իրականացնում ենք, որպեսզի կարողանանք հնարավորինս գրագետ եւ ճիշտ դիմակայել այն բոլոր խնդիրներին, որոնք հնարավոր է, որ ինչ որ մի պահ ծառանեն մեր առողջապահական համակարգի դիմաց։ Իհարկե ես մնացածի մասին դուք լսել եք, շատ ակտիվ եւ սոցցանցերով եւ կայքերով եւ հրատվությամբ դրա մասին տեղեկություն կա։ Ինչ վերաբերվում է պոլիկլինիկական եւ հիվանդանոցային բժիշկների, օղակներում աշխատող բժիշկների պատրաստվածության վերաբերյալ, ապա ես կցանկանայի բարձրաձայնել, որ ուղեցույցը արդեն իսկ առողջապահության համաշխարհային կազմակերպության խորհրդատվական ձևաչափով պատրաստ է, թե ինչ սիմպտոմների դեպքում պետք է ուշադրություն դարձնել, ինչպես պետք է վարվել առաջին կասկածի դեպքում, եթե արդեն իսկ հիվանդանոցային բուժօգնություն է ստանում, ապա այդ ինչ քայլեր պետք է իրականացնել, այս բոլորի մասին նախնական տեղեկություն ունեն բժշկական կազմակերպությունները, բայց հիմա կստանան գրավոր, արդեն հրահանգի տեսքով, ուղեցույցի տեսքով, եւ դա պարտադիր կատարման փաստաթուղթ է, պարտադիր քայլեր են, որոնք անպայման պետք է իրականացվի յուրաքանչյուր բժշկական կազմակերպությունում, այն դեպքում, երբ որ կլինի նմանատիպ հիվանդ, նմանատիպ պացիենտ։ Մոտավորապես այդ ուղեցույցները երբ կտրամադրվեն բուժհաստատություններին։ Բարիսպուն իմաստով 1-2 օրվա մասին է խոսքը։ Անցնենք պոլիկլինիկաներում այս տարի տեղի ունեցած փոփոխություններին, այս տարվանից արդեն այլ կաբինետներ կոչված ծառայություններին պետական ֆինանսավորում չի տրամադրվելու։ Նախ մի փոքր նորից եւս մեկ անգամ ներկայացնենք այլ կաբինետը ինչ է, եւ նոր անցնենք արդեն, կուզենամ նշեք, որ ծառայություններն են հստակ այսօր դառնալու պոլիկլինիկաներում վճարովի, որոնք անվճար, որպեսզի քաղաքացին ինքն էլ արդեն իրազեկ լինի։ Տեսեք, առողջության առաջնային պահպանումը դա բոլորի համար հասանելի, բոլորի համար հավասար բժշկական օգնության սպասարկման տեսակ է։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ ամբողջ ծածկույթով, այսինքն ամբողջ բնակցության համար այն պետք է լինի հավասար, մատչելի, հասանելի, այսպես կոչված ոտքով հասնելու բժշկական կազմակերպություն, այս մի քիչ հարաբերական է ասված, այսինքն ինքը շատ մոտ պետք է լինի, շատ հասանելի պետք է լինի, եւ ամենակարևորը, ինքը պետք է հավասար լինի բոլորի համար։ Իհարկե ելնելով գուցե տեղային անհրաժեշտություն
անհրաժեշտությունից, այսինքն յուրաքանչյուր յուրաքանչյուր հավաքագրած պոլիկլինիկայի բնակության համար ինչ է անհրաժեշտ եղել կամ ինչպիսի իրենք ունեցել են, այսպես ասած, թույլ տվություն, լիցենզիա, որոշակի կաբինետների թույլատրվել է մինչև հիմա, դրանք կոչվել են այլ կաբինետ։ Ինչու է կոչվել այլ կաբինետ, որտեղ հստակ ամրագրված չէ, թե որ նեղ մասնագիտական խորհրդատվության մասին է խոսքը։ Եվ հենց հիմա իմ ձեռքի տակ է ամբողջ ցուցակը Հայաստանի Հանրապետությունում, 88 բժշկական կազմակերպություններ, որոնք իրականացնում են այդ այլ կաբինետ, հա, ծառայությունը, եւ այնքան է բազմազան, այնքան տարբեր են ու անհասկանալի, որևէ կապակցվածություն չկա այս ծառայությունների մեջ, որ շատ հասկանալի է, որ առաջին փուլում մենք որոշեցինք ընդհանուր առմամբ բերել հավասարեցնել, և այդ դրա քայլը եղավ այլ կաբինետների այս պահին հանելը, այսինքն չֆինանսավորելը, որից հետո իհարկե կմշակվեն համապատասխան քայլեր ըստ անհրաժեշտության, ըստ մատուցվող ծառայությունների, այսպես ասած, պահանջարկի, այո։ Հիմա ես ձեզ ասեմ, տեսեք, սկսած լոգոպեդից, որը բժշկական օգնության սպասարկման տեսակ չէ, ինքը գուցե անհրաժեշտ է լոգոպեդ ունենալը, որոշ իրական, բայց ինքը բժշկական ծառայություն չէ, բայց այլ կաբինետով երբեմն նրանք ներկայացնեն լոգոպեդ, և ստոմատոլոգիա, ռիվմատոլոգիա, գաստրոէնտերոլոգիա, ալերգիոլոգիա, բավական տեղերում ֆիզիոթերապևտիկ կաբինետներ, այսպես, այսինքն այստեղ պետք է կանոնակարգել, իսկ քանի որ պահանջարկի հստակ, թե որ կոնկրետ որ նեղ մասնագիտական է, որ ամբողջ բնակցության համար ևս անհրաժեշտ է ավելացնել հիմնական փաթեթին, բնականաբար այս ցանկից անհասկանալի էր, հետևաբար առաջին փուլում եղել է ընդհանուր առմամբ այս պահին այս խայտաբղետ վիճակը կանգնեցնել, ֆինանսավորումը դադարեցնել, մեր բոլոր չափորոշիչներում և այլ ակտերում իրականացնել փոփոխություններ և բերել ընդհանուր հավասար վիճակի, որից հետո արդեն կլինեն ավելի թիրախային ծրագրեր բանում, առողջության առաջնային պահպանման ոլորտում։ Հիմա ես կցանկանայի նաև այս ամենի հետ միասին ասել, որ տեսեք ինչպիսի իրավիճակ է ստեղծվում, եթե ես մեկ պոլիկլինիկայում անվճար սպասարկվում էի ռիվմատոլոգիական բուժօգնության մասով, ապա մեկ այլ պոլիկլինիկայում նա կարող է լինել վճարովի կամ ընդհանրապես չլինել, քանի որ չունի տվյալ լիցենզիան, և ստոմատոլոգիան լիներ պետական պատվերով։ Հետևաբար ինքը խախտվում է առողջության առաջնային պահպանման ամենակարևոր փիլիսոփայությունը, գաղափարախոսությունը, բոլորի համար հավասար, մատչելի, հասանելի ծառայություն։ Ընդ որում, ես ձեզ ուզում եմ նաև ավելացնել այստեղ ասել, որ ֆինանսավորումն էլ է այդպես գնում է պեր կապիտա ֆինանսավորում, ինչ է դա նշանակում, ըստ մարդաշնչի, այսինքն հավաքագրած բնակցության շնչով և X գումարով առողջապահության նախարարի կողմից հաստատված նորմատիվ, մեկ բնակցի համար նորմատիվով ֆինանսավորում է իրականացում։ Դա էլ է ենթադրում, որ ծառայություններն էլ պետք է համաչափ լինեն։ Այստեղ համաչափության սկզբունքը խախտված էր, ուսումնասիրությունները ցույց տվեց, որ ինքը որևէ ձևով չի արտացոլում, թե հատկապես որ նեղ մասնագիտական կաբինետը պետք է նրանցից թողնել, հետևաբար առաջին փուլում ընդհանուր բոլորը անվել է։ Իսկ ինչ փաթեթ ունենք մենք, ինչ է պոլիկլինիկան ընդհանրապես։ Պոլիկլինիկան ունի առողջության առաջնային պահպանման ընդհանուր կաբինետներ, դրանք ընդհանուր բնույթի բժիշկներն են, որոնք դրանք թերապևտներն են, մանկաբույժներն են և ընտանեկան բժիշկներն են, բացի դրանից ունի 5 նեղ մասնագիտական կաբինետներ, որոնք պարտադիր նեղ մասնագիտական անվճար պետության կողմից երաշխավորված բուժօգնություն են ցուցաբերում այդ կաբինետներում, և ևս 5 դիսպանսեր հսկողության կաբինետներ։ Այսինքն այս բոլորը պետք է կարողանա առողջության առաջնային պահպանման պոլիկլինիկական ծառայությունը ապահովի, եթե ունի իր լիցենզիան, այսինքն թույլ տվությունը, դուք գիտեք, դա համար առաջին նախապայմանն է բուժօգնություն իրականացնելու համար, նա իրականացնում է ինքը, այսինքն իր մոտ, եթե չէ, ապա ինքը պարտավոր է պայմանագրային սկզբունքով այս իմ նկարագրած փաթեթը
Պատետի այն մասը, որը որ ինքը չի կարող անել, կադր չունի, լիցենզիայի բացակայություն, լիցենզիան որոշ ժամանակով կասեցրել են, չէ՞, այս վերջերս նմանատիպ խնդիր եղավ, նա պետք է պայմանագրային սկզբունքով այլ կազմակերպության հետ պոլիկլինիկական կարողանա ապահովի ծառայության մատուցումը, հնարավորինս տարածքային մոտիկ պոլիկլինիկա, պետ պատվերի շրջանակներում պայմանագրային գումարը փոխանցվում է տվյալ կազմակերպության, ինքը փոխանցում է այն կազմակերպությանը, որը այդ մասով իրականացնում է պետական պատվերի ծառայությունները հավաքագրված բնակչության համար։ Այսինքն այս սկզբունքը բոլորի համար հավասար է, բոլոր բժշկական կազմակերպություններում, որտեղ կա պոլիկլինիկական ծառայություն, ես հիմա խոսում եմ պոլիկլինիկայի մասին, հավասար է և որևէ բացառություն մենք չենք ընդունում։ Նորից եմ կրկնում, դա խախտում է առողջության առաջնային պահպանման, ծառայությունների մատուցման գաղափարախոսությունը։ Այսինքն հիմա հստակեցնենք, քաղաքացին ինչպես հասկանա, որ ծառայությունն է իր համար անվճար լինելու, իրազեկման ինչ քայլեր են գնում այս ուղղությամբ։ Տես, բոլոր պոլիկլինիկաներում փակցված են պաստառներ ու խնդրում են բոլորին անպայման ուշադրություն դարձնել, դրանք բավականին գեղեցիկ են պատրաստված դիզայներական մասով և հստակ գրված է բոլորի համար առողջության առաջնային պահպանման ոլորտում իրականացվող անվճար ծառայություններ ու հերթով թվարկված է, ես էլ կարող եմ հիմա թվարկել, կլսեն մի որոշ մասը, մյուսները չեն լսի, բայց այնուամենայնիվ մենք այդ տեղի պաստառների գաղափարը իրականացրեցինք և բոլոր պոլիկլինիկաներում փակցրած ունենք, որովհետև այո, մենք էլ գտանք, որ բանավոր և գրավոր դիմումների հիման վրա հասկացանք, որ ունենք տեղեկատվության որոշակի պակաս, մարդիկ բնակցությունը որոշ հարցերում իրազեկված չէ, թե հատկապես որ ծառայությունը, որ բժշկական օգնության սպասարկման տեսակն է, որ պետությունը երաշխավորել է իր համար։ Իսկ մենք սրտաբանական, քիթկոկորտական ճաբանական, ակնաբանական, վիրաբուժական, տրավմատոլոգիական, այս բոլոր կաբինետները նեղ մասնագիտական կաբինետներ են, որոնք որ նյարդաբանական նաև, որոնք որ պետական պատվերով իրականացվում է բուժօգնություն, այսինքն պետությունը ֆինանսավորում է պոլիկլինիկային, նորից եմ կրկնում, եթե ինքը կարող է, իրականացնում է իր ուժերով, իր ներքին ուժերով, եթե ոչ, այնպես ինչպես ես արդեն ասել եմ, սա պարտադիր փաթեթն է, պարտադիր ծավալն է պոլիկլինիկական բուժօգնության, ընտանեկան բժշկության, առողջության առաջնային պահպանման, ընտանեկան բժշկության մասով, մի փոքր մոտեցումները այլ են, դա հիմնականում գյուղական համայնքներին է վերաբերվում, հասկանալի է, որ այնտեղ նեղ մասնագիտական խորհրդատվության համար նա ունի իր, այսպես ասած, ձևաչափը հարաբերվելու տեղամասային պոլիկլինիկաների հետ։ Նաև ունեք նոր փոփոխություններ պոլիկլինիկաներում նախատեսվող նոր ծրագրեր, եթե չեմ սխալվում, մեկ ծրագիրը վերաբերելու է ամուսնական զույգերին, մի փոքր դուք մանրամասնեք իսկ ծրագրի մասին է խոսքը և եթե կան այլ նոր ծրագրեր, դրանք հետ ներկայացրեք։ Առողջության առաջնային պահպանման ընդհանրապես ոլորտում մենք որդեգրել ենք, առողջապահության նախարարությունը որդեգրել է ավելի շատ թիրախային ծրագրային մոտեցումները, գիտեք ինքը անպայման պետք է փոխվի, անպայման պետք է բարեփոխվի, քանի որ այս ձևաչափը ինքը եկել է շատ վաղուց, գիտեք, տեղամասային թերապևտ, տեղամասային մանկաբուժա, որոշակի իհարկե ունենք որոշակի լուրջ տեղաշարժ ընտանեկան բժշկի ինստիտուտի ներդրումը, որը գյուղական համայնքներում արդեն իսկ կայացած է, քաղաքային համայնքներում ոչ, որովհետև մենք նրանց մրցունակությանը չդիմացան մեծ պոլիկլինիկաների, որտեղ նեղ մասնագետներ կային յուրաքանչյուր, այսպես ասած, ուղղությամբ, և ինչ ենք մենք ակնկալում, ակնկալում ենք նախ շատ ծավալվի սկրինինգային ծառայությունները, իհարկե համաշխարհային բանկի օգնությամբ մենք սկրինինգային ծառայությունները ևս 3 տարի շարունակելու ենք, այնինչ որ արդեն իսկ կատարվել ոչ վարակիչ հիվանդություն, առավել տարածված ոչ վարակիչ հիվանդությունների սկրինինգային ծառայությունները, հետ կապված սկրինինգային ծառայությունները, բայց դա բավարար չէ, և ևս առաջին փուլը դա է լինելու, որ մենք իհարկե ավելացնելու ենք սկրինինգների
վերաբերվող մասը, ինչպես նաև հատուկ խմբերին, որտեղ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ անհրաժեշտ է ավելի հասարակական մոտեցում, պետք է իրականացվի նաև այդպիսի ծրագրեր, որից մեկը արդեն իսկ նախատեսված է, դա մինչև ամուսնությունը, ամուսնական զույգերի նախնական հետազոտության ծրագիրն է, որը բավականին լավ ծրագիր է, նոր բան է, այսպիսին չենք ունեցել մինչև այժմ, այլ երկրների փորձն է ուսումնասիրվել և կա այդպիսի փորձ, իրականում հիմնականում հետևյալ սկզբունքով է լինելու այն մարդիկ, այն զույգերը, ովքեր որ կդիմեն ամուսնության համապատասխան այցելուներ, այդտեղից կստանան տեղեկանք, որ իրենք արդեն իսկ դիմել են ամուսնության հետ կապված և առաջիկա 3 ամիսների ընթացքում իրենք կարող են հետազոտվել, յուրաքանչյուր իր առողջության առաջնային պահպանման կազմակերպությունից է սկսելու և ըստ նեղ մասնագիտական անհրաժեշտության տղամարդկանց համար դա ուրալոգիա, սեքսապատոլոգիա, անդրալոգիա հասկանալի է արդեն, ինչի մասին եմ խոսում, ես և կանանց համար գինեկոլոգիան և եթե անհրաժեշտ է նաև այլ նեղ մասնագետներ ու հետազոտությունների փաթեթ է սահմանվել, ես ցանկանայի բարձրաձայնել, որ ըստ ուսումնասիրությունների մենք մոտ ունենում ենք 14,000 զույգեր ամուսնական, բայց բնական է, որ առաջին փուլում տեղեկատվությունը պետք է շատ արագ տարածել, որպեսզի կարողանանք արագ ընդգրկել, որպեսզի մենք ծրագիրը իրականացվի շատ համահունջ բոլոր Հայաստանի բոլոր մարզերում և Երևան քաղաքում հավասարապես, և իրականում ինքը միտված է սեռական առողջության, նաև ամուսնության հետ կապված տեղեկատվության, հա, ինչ ամուսնական, այսպես ասած, տեղեկատվության իմացության և հետազոտությունների փաթեթը, որպեսզի կարողանանք ունենալ ավելի առողջ զույգեր, և սա միտված է դերմոգրաֆիկ բարեփոխումների ծրագրի, այսպես ասած, մի մասն է կազմում, բավականին լավ ծրագիր է, պետք է իրագործել այդ ծրագիրը, երբ իրագործվի մոտավոր արդեն իսկ բոլոր նախնական քայլերը արված է, ուսումնասիրությունները ընտրված է 22 բժշկական կազմակերպությունը, որտեղ նեղ մասնագիտական խորհրդատվությունները կլինեն, իսկ նախնականը բոլոր առողջության առաջնային պահպանման կազմակերպություններ են ներգրավելու։ 22-ը Երևանին են վերաբերում, թե ոչ, մարզեր և Երևան, երկուսն էլ իրար հետ, մարզեր և որտեղ նեղ մասնագիտական խորհրդատվությունը կկարողանան կազմակերպել և նաև լաբորատոր կորցիկային հետազոտությունների հետ, այսինքն ամբողջ փաթեթը կկարողանան նեղ մասնագիտական կազմակերպել, և այստեղ կցանկանայի նշել, որ բավականին լավ ընդգրկված են ուրոլոգները, սեքսոպաթոլոգները, որոնք այլ կաբինետ, հա, նեղ կաբինետների մոտ 25-30%-ը ըստ մեր ուսումնասիրությունների դրանք ուրոլոգներ էին, այսինքն իրենք այս փուլում կներգրավեն հատկապես այս ծրագրի շրջանակներում, ինքը բավականին այսպես ասած պերսպեկտիվով ծրագիր է, մենք սպասում ենք հաջողության և սպասում ենք ցուցանիշների, իհարկե դա շատ արագ չի լինի, առնվազն գոնե 1 տարի, նույնիսկ 1 տարին է քիչ, որպեսի կարողանալ գնահատել իր էֆեկտիվությունը, բայց մեկ տարում մենք մասնակցության էֆեկտիվություն կկարողանանք գնահատել, այսինքն մոտավորապես ժամկետը ֆիքսենք, երբ ասացիք փետրվարից արդեն կգործի։ Մյուս նորությունը նորից վերաբերում է պոլիկլինիկաներին, 2020 թվականից անցնում եք էլեկտրոնային համակարգի, ինչ է սա ենթադրում, ինչ խնդիր է սա լուծելու։ Մենք երբ ուսումնասիրում էինք բողոքները, առողջապահության նախարարություն դիմաց գրավոր, բանավոր, մեր թեժգից դիմաց բողոքների և այո հասարակության տարբեր շերտերի հետ ունեցած հանդիպումների ժամանակ քննարկվել, եկանք հետևյալ եզրակացության, որ շատ բողոքում են, գիտեք ինչից, որ մարդիկ ոչ թե բուժօգնության սպասարկման որակից, ավելի շատ բողոքները այսպես ասած ուղի գերման գործընթացում իրականացվող որոշակի խոչընդոտներից հետ, երբ որ մարդ իր ուղեգիրը ձերքին, պետական պատվերի ուղեգիրը ձերքին տարբեր կազմակերպություններով շրջում էր, որպեսի գտնի պետ պատվերի, այսպես ասած, ազատ տեղ իրենց, և
ինքը բերում էր դժգոհություն, բերում էր հիվանդ մարդու հետ կապված անհարմարություն, ինչպես նաև ոչ համաչափ հիվանդների հոսքերի համաչափության կառավարման խնդիր կար, անհամաչափություն էր ձևավորվել։ Քանի որ դուք արդեն տեղյակ եք, որ 17 թվականի կեսերից, մայիս ամսից առողջապահական էլեկտրոնային համակարգը արդեն իսկ պետական պատվերով իրականացվող բժշկական ծառայությունները մուտքագրվում էր և իրականացվում էր բացառապես Արմետ համակարգով։ Սա մեծ քայլ էր մեր համար, բայց նախնական, որից այստեղ արդեն հասել ենք այն սահմանին, երբ որ պետք է ուղեգրումները պետական պատվերով, այս փուլում պետական պատվերով իրականացվի էլեկտրոնային տարբերակով։ Ինչու ենք գնում դրան և ինչ է տալու դա մեզ։ Մենք գնում ենք էլեկտրոնային համակարգով իրականացնել պետական պատվերով, որպեսի կարողանանք էլեկտրոնային ուղեգրումն ու հերթագրումը համատեղ համահունչ իրականացնել, որպեսի շատ ճիշտ բախշվեն պետական պատվերով ծառայություններ մատուցող կազմակերպություններում ուղեգրված պացիենտները, և որպեսի պացիենտը երբեք այլևս չգա ու չսկսի փնտրելը պետական պատվերով ազատ տեղ։ Ինչպես է դա իրականանալու, և արդեն իսկ սկսել է, վերջնական միջև ապրիլ ամիս, ապրիլից հետո մենք այլևս թղթային տարբերակ չենք ունենալու, հիմա զուգահեռաբար գործում է և թղթային տարբերակը և էլեկտրոնային, մենք այս 4 ամիսը համարել ենք անցումային փուլ, և ինչ է տալու դա, հետևյալ ձևաչափն է լինելու, յուրաքանչյուր է իր առողջության առաջնային պահպանման բժշկի մոտ, այսինքն ուղեգրող բժշկի մոտ, եթե կլինի իրավիճակ, որտեղ որ պետք է նեղ մասնագիտական միջամտություն իրականացնեն, հա, ասենք հիվանդանոցային բուժողություն կամ ինչ որ հատուկ ու դժվարամատչելի հետազոտություն, մարդիկ շատ են սիրում ասել կատե, մերտե, հա, գնալ հետազոտության, ինչ է, այսինքն ցուցումներ կա, ինչ է իրականացվել բժիշկը պացիենտի ներկայությամբ, բնակչի ներկայությամբ, դեռևս նա պացիենտ չէ, բնակչի ներկայությամբ հստակ ուղեգիրը գրելուց կարող նրա հետ քննարկելու է, որ ենթադրենք պետական պատվերով տվյալ ծառայության մատուցման համար տեղ ունեն, այսինքն պետական պատվերով տեղ ունեն 4-5 բժշկական կազմակերպություններ, յուրաքանչյուրը հստակ ամրագրված է լինելու էլեկտրոնային առողջապահության համակարգում, թե երբ կարող է ընդունել, այսինքն երբ ունի պետ պատվերով տեղ ընդունելու։ Այս դեպքում իրենք ընտրում են այդ կազմակերպությունը և 3 օրվա մեջ առողջության առաջնային պահպանման բժիշկը և նաև բնակիչը, պացիենտը ստանում են իրենց հեռախոսի վրա SMS, թե երբ են սպասում իրենց բժշկական կազմակերպությունը։ Առանց որևէ այլ փաստաթղթի, բացի անձը հաստատող փաստաթղթից, որովհետև մնացածը արդեն առողջության առաջնային պահպանման բժիշկը կծում է ուղեգրին և ուղարկում, նրա անձը, նրա սոց կարգավիճակը հաստատող փաստաթղթեր, նաև հիմնավորող փաստաթղթեր, թե ինչի ենք բժշկական փաստաթղթեր, թե ինչի ենք ուղարկում պետական բանի ուղեգրում հետազոտման կամ բուժմանը, նա գալիս է տվյալ բժշկական կազմակերպության ընդունարան, դրանք կոչվում են էլեկտրոնային ընդունարաններ, որոնք ընդհանուր ընդունարանում են տեղակայված լինելու, իր անձը հաստատող փաստաթղթով արդեն իսկ նրան ուղորդում են, ուղեկցում են ավելի շատ ընդունարանից դեպի այն կաբինետը կամ այն բաժանմունքը, որտեղ ինքը պետք է բուժում ստանա կամ հետազոտություն իրականացվի։ Մենք այս սրանով ամենակարևոր հարցն ենք լուծում, այն դժգոհությունը, որ մարդիկ մի քանի օր պտտում էին, որպեսի կարողանան իրենց բուժօգնությունը ստանան, այս հարցը լուծվում է այստեղ, այսինքն կգան, իրենք կունենան հստակ ժամանակ, հստակ օր ֆիքսված, և հենց այդ օրն էլ իրենց բժշկական կազմակերպությունը պետք է ընդունի։ Յուրաքանչյուր մերժված դեպքը դա քննարկվելու է առողջապահության նախարարության պետական առողջապահության գործակալությունում, ինք մենք ունենալու ենք վերահսկողության պատուհան, պատուհան, որտեղ պետական պատվերի ընդհանուր հաշվետվողականությունը առողջապահության գործակալությունում է, պատուհան, որտեղ յուրաքանչյուր դեպքը, որը մերժվել է կամ ինչ որ իրավիճակ է ստեղծվել, որ ծառայությունը չի մատուցվել, պետք է վելուծվի և լուծում ստանա և պետք է բացատրություն տան։ Այստեղ նաև
անհարգի մերժումների խնդիրը կա, որովհետև մենք օբյեկտիվ թե սուբյեկտիվ լսում ենք նման հարցեր, մեր առջև բարձրացնում էին նման խնդիրներ, որ մերժում են մեզ, մեզ չեն հերթագրում, մեզ չեն ընդունում, այս հարցը էլեկտրոնային տարբերակի դեպքում շատ ավելի վերահսկելի է, շատ ավելի կառավարելի է, որովհետև թղթային տարբերակում անկառավարելի է։ Ես մի կցանկանայի մի բան ուղակի բարձրաձայնել, որ պետական պատվերով մոտավորապես տարեկան լինում է 330,000 դեպք, այսինքն պատկերացրեք ծավալները, և դա ուղակի թղթայինով հաշվետվողականություն վերցնել թղթային տարբերակով, որը մինչև այժմ եղել է, ինքը անիրագործելի էր, էֆեկտիվություն չկար, որովհետև եթե մեկ ամիս հետո ես արդեն մեկ ամիս անցած դեպքերն եմ քննարկում, թե ինչի չեն ընդունել, ինքը անէֆեկտիվ էր, ամենայն դեպս արդյունք չենք ստացել դրանից, դրա համար անցնում ենք էլեկտրոնային տարբերակի, և ակնկալում ենք, որ այս տարբերակը լինելու է բավականին որակի վրա ազդող գործիքակազմ, բավականին։ Պետպատվերից խոսեցինք, պետպատվերի տեղերն այս տարի ավելանալու են, թե ոչ։ Պետպատվերի տեղերի ավելացումը հետևյալ բանով կարող եմ ձեզ ասել, մենք արդեն իսկ 3 ծրագրերի մասով գնացինք օֆերտային հրապարակային պայմանագրի։ Ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ հետ վճարային սկզբունքն է աշխատելու, այսինքն կվճարվեն այնքան, ինչքան որ իրականացնեն բժշկական օգնություն և սպասարկում, գումար ֆիքսված չէ, տեղերի մասին խոսելը արդեն իսկ այս 3 ծրագրերով նպատակահարմար է, այս դա մանկաբարձրական ծառայությունն է, դա սրտի անհետաձգելի ծառայություն է, և զինծառայող ընտանիքի անդամ և նրանց հավասարեցած անձանց բժշկական օգնություն սպասարկումն է, այս փուլում գնացել ենք այս 3 ծառայությունների մասով, հետո գնալու ենք ավելին։ Ես նաև կցանկանայի փաստել, որ 19 թվականին 2015 անգամ իրականացվել է վերաբաշխումներ, այսինքն այնտեղ որտեղ կատարվել է, մենք ձերքով, հա, այս գումարը այստեղից անում ենք, եթե չի կատարում, մյուս տեղը որտեղ տեսնում ենք տենդենս գերակատարման, անում ենք, հենց հատկապես այս խնդիրները անընդհատ չունենալու և ճանելու համար, մենք անցել ենք արդեն իսկ առաջին 3, սիծեռնակը կայլ, հա, առաջին կայլը 3 ծրագրերով օֆերտային հրապարակային պայմանագրի, այս տարի կվելուցենք, թե ինչքանով էր էֆեկտիվ և ինչքան էր նա համապատասխանում այն բոլոր կանխատեսումներին, որոնք արվել են մեր վելուցություններից, որից հետո ակնկալում ենք, որ ծրագրերը ավելանալու են, այլևս չենք ունենա այս խնդիրը, որ մի կազմակերպության ավել եք տվել, մյուսին պակաս եք տվել, մոտեցումները անհամաչափ են, նման խնդիր չկա, չնայած նաև ցանկանայի փաստել, որ բոլոր մոտեցումները ամրագրված են կառավարության 318 որոշման մեջ, և բոլոր ծրագրերով հաշվարկները իրականացվում են բացառապես այնպես, ինչպես որ ամրագրված է տվյալ կառավարության որոշումում։ Այնուամենայնիվ, որպեսզի խուսափենք նման հարցերից, և նաև մենք էլ կարողանանք ճկուն ֆինանսական փոխհատուցման համակարգ ունենալ, մենք անցել ենք օֆերտային հրապարակային պայմանագրի սկզբունքներին։ Տիկին Վարդանյան, ժամանակը սուղ է, և մեկ հարց էլ, մինչև 18 տարեկանների համար անվճար բուժօգնության ինչքան գումար է նախատեսված այս տարի, նախորդ տարվանից երկարացվեց տարիքային շեմը մինչև 18, մինչև 7 էր, դարձավ մինչև 18, այ գումարների մասով եթե ունեք տվյալներ… Գումարները, տեսեք, համապատասխանացված է, այնպես հաշվարկված է մինչև 18 տարեկան բժշկական օգնություն սպասարկում ստանալու համար, և իրականացվել է, տեսեք, նաև ես էստեղ ցանկանայի ասել, որ մենք երբ որ մինչև 18 տարեկան դարձեցինք բուժօգնությունը, ապա իրավիճակը հետևյալն էր, որ բժշկական օգնությունն ու սպասարկումը դուք հիվանդանոցում եք անում, որտեղ արտահիվանդանոցային բուժօգնությունը իրականացնում եք պետական պատվերից դուրս, այսինքն իրականացվում էր միայն 0-7 տարեկան և 7-ից 18 սոցիալապական խմբերին պատկանող քաղաքացի հիվանդների մոտ, որը դժգոհություն առաջացրեց, հիշում եք, մարդը գնացել է հիվանդանոց, հետազոտ ոտել են ու գումար են ուզել, բայց այդ հետազոտություն արտահիվանդանոցային էր, այս տարի այդ հարցը լուծված է, այսինքն ամբողջ բնակչությունը 0-ից 18 տարեկան, մինչև 18 տարեկան, եթե ունեն խնդիր, ապա
արտահիվանդանոցային բժշկական օգնությունը, այսինքն խորհրդատվությունը, նրա աշտապան հետաձգելի բուժօգնությունը իրականացվելու է պետական պատվերով, այդ մեկ սկզբունք, որը ավելացվել է, ինչպես նաև պետական պատվերով տվող գումարները համապատասխանաբար հաշվարկվել են մինչև 18 տարեկաների համար, բավարարում է բժշկական օգնությունը սպասարկում իրականացնել մինչև 18 տարեկաների։ Հաշվարկը գնացել էր 6 ամսվա համար, հուլիսից սկսած, այս տարի արդեն իսկ այն հարվում է ամբողջ տարվա սկզբունքով։ Շնորհակալ եմ, հարցերը շատ էին, բայց մեր ժամանակը սպառվեց։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Առողջապահության նախարարության առողջապահական պետական գործակալության պետ Ծաղիկ Վարդանյանը։